Եթե դուք ունեք գումարի կարիք, եթե ձեզ համար բարդ է ներկայացնել եկամուտը հաստատող փաստաթղթեր, Անելիք բանկն առանց եթեների, միայն անշարժ գույքի գրավադրմամբ կտրամադրի ձեզ մինչև 8 միլիոն դրամ և 6 տարի ժամկետով 18 ժամում հաստատվող պարզ արագ քարտային վարկեր ցանկացած նպատակների համար. Վարկեր առանց եթեների. Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։